Կան Հայաստանում մարդիկ, որոնք քաղաքական հայտ ներկայացնելու բերումով, քաղաքական կստացվի այդ։ Այո, այդպես է լինելու սահմանումը, քաղաքական գործունեություն ծավալելը խոչընդոտելու համար բանտարկված են։ Բայց մի ուրիշ հարց կա, թե այդ մարդիկ որ պետության շահերն են սպասարկում։ Ես կարծում եմ, որ այդ մարդկանց նկատմամբ պետք է այլ մեղադրանք առաջադրվեր կամ ընդհանրապես արգելվեր օրենքի ուժով հակապետական ավելի կոշտ միջոցներ է կատարում։ Այո, դե 18 թվականի ամբողջ այդ գործընթացը միտված էր նրան, որ հեղափոխական ուժը գալով իշխանության պետք է արգելեր կոռուպցիոն ճանապարհով ընտրությունները կեղծած, օլիգարխիկ համակարգ ստեղծած քաղաքական ուժերին, դաշտը բացեր նոր առողջ ուժերի համար։ Շատ հեռու չգնանք։ Չէ, շատ հեռու չէ, ինչ է։ Վաղարշապատի ընտրություններում։ Ինչ է արել այդ մարդը։ Ո՞րը շրջանառվել։ Փող։ Կաշառք է շրջանառվել։ Չգիտեմ, ես չեմ հետևել Վաղարշապատի ընտրություններին։ Բայց